Bereyim. Ձեր փոքրիկը կարիք ունես ավտոբուսների որպես շահառուն քաղաքասել հարմարավետության, արդյոք պատշաճ մակարդակով աշխատում են։ Հարմարավետ է, շատ հաճելի է, որ նորից համալրվելա, հուսանք մոտ ապագայում կլինեն բոլոր երթուղիներում։ Պատշաճ մակարդակով կազմակերպելու համար պետք է նաև մեր ժողովրդի մեջ մտած լինի այդ կուլտուրան, որ զիջեն, տեղ տան, բարձրանան։ Ինչ ունենք, ունենք, դրանով էլ ենք գոհ, թե պետք է ցանկանայինք, որ ավելի լավ կազմակերպվեր։ Իսկ ինչ հաճախականությամբ են գալիս ավտոբուսները։ Ես ինքս չեմ օգտվել, որտեվ իրանք ոչ բոլոր գծերում կան, ասենք այն երթուղին, որով ես եմ շարժում, չեմ օգտվել, բայց նորմալ աշխատում են։ Ճիշտ ասած, չեմ օգտվել, դեռ չի հանդիպել մեզ, մեր երթուղայինը չունի այդ հնարավորությունը, բայց սա իսկապես կօգնի մեզ ծնողներին, որպես իսկապես ֆիզիկապես դժվար է այս ամենը։ Հուսով ենք կլինի շարունակական և բոլոր երթուղայինները կունենան այսպիսի հնարավորություն։ Հիմնականում տաքսիներից եք օգտվում։ Այո, տաքսիներից, որտեղ երեխան մեծանում է և դժվար է տեղափոխել, իսկ երեխաները անընդհատ ֆիզիկական թերապիաների են գնում և իրանց պետք է այդ ամենը։ Մենք հորդորում ենք բոլոր մեր հաշմանդամություն ունեցող անձանց օգտվեն ակտիվորեն մեր ավտոբուսներից, որպեսի որ դա բոլորի մոտ մշակույթ դառնա, որպեսի ինքը համ ապահովը, համ մաչելիա դրպանի համար, և ինքը ունիվերսալ է։ Նաև նշեմ, որ անպայման ուզում եմ նշեմ, որ դա ոչ միայն հաշմանդամ ունեցող անձանց համար, այն նաև ենթադրենք ծնող է, մանկական սայլակ է օգտագործում, և ուզում է բարձրանա ավտոբուս նստի, որպեսի որ ինքը չչարչարվի, բարձրացնի այդ իր մանկական երեխայի սայլակը, այլ ապահով ձևով կարող է ինքը նույնպես նստի և գնա իր ուղղությամբ։ Շատ խնդիր է տաքսիներից օգտվելը, որովհետև բեռնախուց են տեղափոխում սայլակը, և տաքսի վարորդն էլ մեղավոր չի, որովհետև այդ պատճառով կարող է ինքը տուգանվի։ Եվ այդ պատճառով ես համոզված եմ, որպեսի շատ արդեն ունենք ավտոբուսներ, մենք 25 հատ, և երթուղիները ավելի շատ կլինեն տարբեր տեղերից, ես անձամբ ինքս հաստատ կօգտվեմ։
արդեն 3 տարիների ընթացքում մենք Երևան քաղաքի Երևանի ավտոբուս փակbaşı դրական ընկերության ավտոբուսների մեջ տեղադրել ենք թվով 25 վերելակներ։ Այս տարվա ընթացքում մենք 5-ն ենք ներկրել եւ տեղադրել ենք մեր կողմից սպասարկող երթուղիներում։ Այսօրվա դրությամբ մենք ունենք Երևան քաղաքում 7 երթուղիներ, որոնցում տեղադրված են այդ վերելակները, որոնք հնարավորություն են տալիս այդ 7 երթուղիներից ազատ օգտվելու մեր տեղաշարժման դժվարություն ունեցող համակարգակացները։ Երթուղիներ ունենք, որի վրա արդեն շուրջ 8 սարքավորում է տեղադրված, այսինքն 8 ավտոմեքենայի վրա, եւ հնարավորությունը ավելի է մեծացել, եւ մեր համակարգակացները երկար սպասելու առիթ չեն ունենալու։ Այդ երթուղիները հիմնականում տեղադրված են, տեղաբաշված են այնպես, որ քաղաքի բոլոր վարչական շրջաններից դեպի քաղաքի կենտրոն կարողանան տեղափոխել մեր համակարգակացներին։ Աշխատանքները շարունակական բնույթ են գրելու։ Մենք եւս նախատեսում ենք Երևանի քաղաքապետարանի բյուջեով մյուս տարվան համար եւս այսպիսի վերելակներ ձեռք բերելու եւ տեղակայելու եւ գնալով եւ երթուղիների թիվը կմեծանա եւ այդ սալակների թիվը։ Օգտվողներ ունենք, իհարկե այդպես համատարած բոլորը չեն օգտվում, բայց այսօրվա վիճակում մենք ունենք երթուղիներից, որտեղից սպասում են եւ օգտվում են։